Շարունակվում է կենտրոնի առավոտասերի հեռուստադիտողներ եւ մեր հյուրերը արդեն տաղավարում են, ես հիմա կներկայացնեմ թե ինչ թեմայից ենք խոսելու, ոչ ոք չգիտի թե ուր կհասցնի մեզ մշտական ընթացքը։ Վերջին կայանն անխուսափելի է, ժամանակը սպասել չի սիրում, այն ինչ կարևոր էր ու արժեքավոր դադարում է գոյություն ունենալ։ Հիմա կբացվեն գնացքի դռները ու խոշորացույցի ապակուց ունայնության մեջ բալանսը պահող մի փոշեհատիկ կփնտրես։ Սեպտեմբերի 21-ին առաջնախաղ Երևանի Մնջախաղի պետական թատրոնում մեր հյուրերը արդեն տաղավարում են, Արփինեն կներկայացնի։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր հյուրերն են Երևանի Մնջախաղի պետական թատրոնի տնորեն Մանվել Խաչատրյանը, բեմադրող ռեժիսորներ եւ դերասաններ Շուշան Սարգսյանն ու Նաիրա Եդիգարյանը։ Բարի լույս։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Շատ հաճելի է ձեզ տեսնել մեր տաղավարում եւ հաճելի է, երբ հյուրերը մշակութային են լինում, անավանդ իմ եւ Դավիթի համար, որովհետեւ մենք էլ ենք ամեն դեպքում ինչ որ չափով մշակույթի մաս կազմում եւ մեզ էլ հաճելի է տեսնել մշակույթի մարդկանց մեր տաղավարում։ Հենց սկզբից Մավել հրավիրատոմսերն ուրա։ Հրավիրատոմսերը կուղարկենք, ներողություն ենք խնդրում, շատ հաճելի է ձեզ տեսնել, ուրախ եմ վերջապես հանդիպեցինք երկար ժամանակ։ Շատ տարիներ անց նրանց հանդիպեցինք։ Շատ հազվադեպ է ստացվում հանդիպել, բայց այո, իսկապես հաճելի է։ Խոսենք ներկայացման մասին, առհասարակ ինչի մասին է ներկայացումը։ Ես այնտեղ բալանսը այսպես մեծատառով տեսա, ինչպես հասկանում եմ, հենց բալանսի մասին է խոսքը ավելի շատ լինելու ներկայացման մեջ։ Նախ ասեմ, որ ես եւ Նաիրան շուրջ 20 եւ ավել տարիներ Մնջախաղի թատրոնում ենք միասին ապահում են թատրոնի բալանսը։ Այո, եւ տարիների ընթացքում աշխատելու ընթացքում սկսում եք միասին միանման մտածել, միանման մտքեր են գալիս, անընդհատ ցանկություն ա եղել միասին ինչ որ բան բեմադրելու, բայց ինչ-ինչ պատճառներով մեր փորձերը կիսատ են մնացել եւ մեր մտքերը այսպես ոնց որ հյուսվեցին ժամանակի ընթացքում, բալանսավորվեցին եւ վերջապես ստեղծվեց բալանսը։ Այ դուք ասացիք, որ երկուսով չի ստացվել երբեք։ Ինձ միշտ հետաքրքրել է, երբ ես տեսել եմ, որ մի պրոյեկտի շուրջ աշխատում են երկու ռեժիսոր, արդյոք դա չի խանգարում, մտածելակերպը տարբեր չէ, հայացքները տարբեր չեն, ինչպես եք կարողանում ընդհանրացնել այդ ամենը եւ այսպես մատուցել հանդիսատեսին։ Իմ կարծիքով 20 տարի հետո արդեն էլ չէ։ Գաղափարը, քանի որ նույնն էր, մենք մտքերով փոխանակվում էինք առաջարկներով եւ մեկս մեկին լրացնելով, մեկս մյուսին կարծիքը լսելով, ընդունելով, այսպես շատ շատ բալանսավորված, շատ հեշտ ստացվեց այս ներկայացումը։ Բալանսավորված բալանս է ստացել ամեն դեպքում։ Պետք է ասել, որ ոչ մի տարաձայնություն չի եղել զարմանալիորեն, ոչ մի խնդիրներ չի առաջացել ներկայացման ընթացքում, փոխադարձ աշխատանքը շատ այսպես հարթ ամեն ինչ գնացել է։ Եվ խնդիր էլ չունենք որոշելի, ով բեմադրեց, ով ինչ առաջարկեց, ով մի բառ ավել ասեց կամ պակաս, այսինքն մենք այսպես շատ իսկապես արդեն չենք էլ հիշում, ով ինչ է ասել։ Մանվել, բավականին երկար ժամանակ է արդեն Մնջախաղի թատրոնի տնորեն ես եւ ինձ հետաքրքիր է, ինչպիսին է թատրոնի հանդիսատեսը, կա կոնկրետ կան կոնկրետ հանդիսատես, թե տարբեր մարդիկ են լինում։ Դե տարիների ընթացքում ձևավորված կար հանդիսատեսը, կոնկրետ ճաշակով, կոնկրետ մնջախաղը սիրող հանդիսատես, բայց մենք այս վերջի տարիներին փորձեցինք ավելի ընդլայնել այդ կազմը եւ ավելի շատ ներգրավել դպրոցականներին, բեմադրելով մանկական ներկայացում առաջինը Մնջախաղի թատրոնում, չէ՞, կարծես։ Առաջին անգամ։ Առաջին անգամ, հա։ Ու այդ առումով նույնպես ավելի ընդլայնվեց շարքը եւ դպրոցականները շատ սիրով գալիս են մեր թատրոն եւ նայում են նաեւ մեծահասակների համար նախատեսված ներկայացումները։ Բայց հասկանում են, ինձ հետաքրքիր է, թե իրենց ուղակի հետ գեղեցիկ է այդ ամեն ինչը պարզապես։ Կարծում եմ ավելի շատ զգում են, քան թե հասկանում են, բայց տարիների ընթացքում կհասկանան եւ
կդառնան մեր հիմնական հանդիսատեսը։ Դե շատ կարևոր է, որ անկախ ամեն ինչից շատ կարևոր է, որ դպրոցականները հաճախում են թատրոն, մանավանդ մնջախաղի թատրոն, իրականում ինքը այո, բավականին բարդ եւ հետաքրքիր է, բայց ավելի ճիշտ ասես, տարիների ընթացքում իրենք կհասկանան, կդառնան մեծ երկրպագու թատրոնի եւ մենք կունենանք ավելի բազմազան եւ ավելի հետաքրքիր հանդիսատես։ Մավել ջան, ինձ հետաքրքիր է, բազմաթիվ օտար երկրացիներ են եկել Հայաստան, իրենց կողմից սեր կա թատրոն հաճախելու, մնջախաղի թատրոն հաճախելու, վայելելու ներկայացումները, որովհետև ոնց որ թե այստեղ լեզվի խնդիր չկա, ու ցավալի է, բայց այդպես է, դրսի մարդիկ ավելի թատերասեր են, թատրոն սիրող են, թատրոն հասկացող են, մանավանդ ռուսները եւ ուկրաինացիները, եւ մենք տեսնում ենք մեր շարքերում երբեմն տպավորությունա, որ մենք հյուրախաղերի ենք գնացել, դալիճում շատ օտար երկրացիներ կան, ու դա շատ ուրախալի ու միանշանակ։ Առհասարակ կարծում եմ միայն դահլիճներում չէ, դրսում էլ, փողոցում երբ քայլում ես, այնքան օտար երկրացիներ կան, այնքան հյուրեր ունենք, որ մի պահ թվում է, թե կոպիտ է հնչում, բայց այսօր մենք հանդիսատեսի խնդիր ունենք մնջախաղի թատրոնում։ Մենք շատ խնդիրներ ունենք այսօր մնջախաղի թատրոնում, օրինակ հանդիսատեսը չի կողմնորոշվում, որ հասեյով գնա, գալիս է պատանի հանդիսատեսի թատրոն, թե մնջախաղի թատրոն, այդ խնդիրները կան, եւ ի ուրախություն բոլորիս պետք է ասեմ, որ հենց երեք նախարարի շուրթերից լսեցինք, որ արդեն տարեվերջին մեր շենքը պատրաստ կլինի։ Ես էլ հենց երեք նախարարությունում հանդիպման էի, ու այդ փաստը նորից շեշտեցին եւ ասեցին, որ շենքը պատրաստ կլինի, վարչական մասը լրիվ պատրաստ է, արդեն աշխատանքներ են տարվում դահլիճի եւ բեմահարթակի հետ կապված, առաստաղի հետ կապված հարցեր կա։ Կարծում եմ տարեվերջին վերջապես մենք կունենանք մեր տունը, մեր տեղը, եւ 50 ամյակը շատ մեծ շուկով կնշենք մեր շենքում արդեն։ Դե սա հրաշալի նորություն է, իսկ կարող ենք մենք իմանալ դա որտեղ եք տուն, թե հələ որ դրա մասին վարախոսը։ Չէ, դա գաղտնի չի Գրիգոր Քոչարի վրա, այդ դրամատիկական թատրոնի շարունակվում է, նախկին գրապալատի շենքը, վերևի հարկը ամբողջովին մեզ է տրամադրված, մոտ 900 քառակուսի հրաշալի շենքը։ Հրաշալի տեղում, այգում, ես կարծում եմ, որ այդ այգին հետագայում կդառնա թատերական այգի, եւ մարդիկ բացօթյա ներկայացումներ կարելի է անել։ Անպայման բացօթյա ներկայացում, մեր ժանրը թույլ է տալիս։ Իդեպ հիմա կա պրոյեկտ Փարաջանովի թանգարանի Բաքուում բացօթյա ներկայացումներ են։ Ներկայացումներ խաղում են, հրաշալի անցնում են, Նաիրա Եդիկարյանի էլի հեղինակած ներկայացումն են խաղում, օֆլայնն են խաղում։ Մեր գեղարվեստական ղեկավարը պատրաստվում է ներկայացում անել ԿԳՄՍ նախարարության օգնությամբ 100-ամյակին նվիրված փառատոնը։ Մի խոսքով շատ են, եւ մենք շեղվեցինք մեր պրեմիերայից, պրեմիերան կկայանա 21-ին ներկայացմանը, եւ մի քիչ խոսենք ինչի մասին է ներկայացումը։ Նախ տևողությունը ինչքան է ներկայացումը։ Տևողությունը մոտավորապես երևի 40 րոպե կարծում ենք։ Ներկայացումը մարդու հավասարակշռության հուզմունքներին, կյանքի թող ոհին չտրվելու, այդ բալանսը պահելու մասին է ներկայացումը։ Որ գրեթե ոչ մեկիս մոտ դա չի ստացվում։ Ցավոք սրբի մեջ չի ստացվում։ Այսպես աբստրահարված է հնչում, դուք ներկայացրեցիք անոտացիան, այսպես աբստրահարված է հնչում, բայց ինքը ներկայացման ձևաչափը այնպես է, որ մենք ավելի հասկանալի ենք ներկայացնում։ Շատ հասկանալի ամեն ինչ, նույնիսկ կոմիկական մի քիչ ավելի տեսարաններով։ Մարդը իր կյանքի մրցավազքում այդ անընդհատ ձգտելու, ավելինին հասնելու, կատարելության ձգտելու, ոչ թե կատարելության, այլ ոնց որ ունեցվածքին տիրություն, ուրիշի ունեցվածքը տիրանալու, այդ ավելի փառամոլության արդյունքում ամբավ լինելու։ Բայց ի վերջո ներկայացումը ավարտվում է լույսով, որ իմ համար շատ կարևոր է։ Լույսով ավարտվում է, բայց այսպես բազմագետով, որովհետև մեզ մոտ մենք կարծում ենք հանդիսատեսը դա կընկալի, այսինքն բազմագետ է դրվում, որ վիճակված է այդ պատմությունը նորից կրկնվելու։ Ամեն ինչ շարունակական է, այսինքն սկիզբը եւ վերջը ավարտ չունի։ Ոչ, սկիզբը, ներկայացման եւ վերջը նույնացված է, կարծես այդպես ենք փորձել ամենայն դեպս բեմադրել, չգիտենք։ Հետաքրքիր է, բայց եւ կարեւորը, որ այդ մրցավազքի ընթացքում դու չկորցնես այն, ինչ ունեցել ես, որովհետեւ երբեմն դու
չես գնահատում, չես կարողանում ներդաշնակություն գտնել ինքդ քո հետ, քո ունեցածի հետ, եւ աչքդ անընդհատ ուրիշինի եւ ձգտելու ավելին ունենալու վրա է, եւ այդ ճանապարհը կարողանաս հավասարակշիռ անցնել, որպեսզի քո ձեռքբերումները եւ քո ունեցածը գնահատես։ Ինչն է հետաքրքիր, որ երկու կանայք այստեղ փակագծերում, ճակերտներում կանայք, որովհետեւ նրանց փոխարեն կարող էին լինել տղամարդիկ։ Եվ երբ նրանք ուրիշի ունեցվածքին տիրանալու համար գալիս հասնում են այդ վերջնակետին եւ տեսնում են, որ դա դատարկություն է, այնուհանդերձ կանգ չեն առնում, շարնակում են իրենց մոլուցքը եւ արդեն այլակերպված։ Հասկանալի է։ Այ ինձ հետաքրքրում է, թե ինչպիսի բարդություններ են առհասարակ առաջանում Մնջախաղի թատրոնում ներկայացումները բեմադրելու ժամանակ։ Օրինակ մենք դեռ չենք բեմի վրա փորձ չենք ունեցել, որովհետեւ լուրջ տեխնիկական խնդիրներ են, հա, որը որ շատ բարդ է հաղթահարել, բայց մենք ի հեճուկս, հա, ճիշտ եմ ասում այդ բանը, ի հեճուկս է։ Մենք որտեղ չիմանանք ճիշտ էս ասում թե չէ։ Անում ենք պրեմիերաներ, առաջնախաղեր ենք ունենում եւ ներկայացումներ ենք խաղում։ Կարծում եմ դա շատ կարևոր աշխատանք է, որ անում են մեր թատրոնը։ Այսինքն ավելի շատ բարդությունները տեխնիկական են լինում։ Այո։ Դեռ որ բեմում հնարավորություն չկա փորձել։ Պատկերացրեք, հա։ Հասկանալի է։ Բեմում հնարավորություն չկա լույսը երբ միացնեն, երաժշտությունը երբ դնեն։ Այսինքն ես պատկերացնում եմ։ Պրեմիերան, այսպես ասած, մեր քթին է, բայց մենք դեռ բեմ Ռագոն ասվածը չէ կարել։ Երևի նույն օրը։ Նույն օրը։ Բայց պատկերացրեք, այդ խոչընդոտները էլ ավելի հետաքրքիր բաներ են ծնում, չէ՞։ Այդ խոչընդոտներից մենք լիքը մարդկանց հետ ծանոթացանք այս ներկայացման ընթացքում, համագործակցեցինք եւ այլն։ Մարդկանց ճանաչեցինք ուրիշ։ Ես ինչպես հասկացա, երկուսով եք բեմում։ Այո, երկուսով։ Բեմադրել ենք եւ երկուսով։ Երկուսով բեմադրել եք, երկուսով պերսոնաժ, որի մասին փակագծերը չբացենք, որին ես շատ սիրում եմ։ Հանդիսատեսը կգա կտեսնի այդ պերսոնաժին։ Այս արդեն հետաքրքիր է։ Հետաքրքիր անակնկալներ կան ամեն դեպքում։ Շատ հետաքրքիր են։ Այս ամեն ինչը, որ խոսում ենք, շատ լուրջ ենք խոսում, բայց այնտեղ շատ հումոր էլ կա, տողատակեր կան, ամեն ինչ կա մի խոսքով։ Ինչ ենք ուզեցել այդ թեման այսպես ծանրացնել։ Լավ, հումորից խոսեցինք, ինձ հետաքրքրեց եղել են փորձերի ընթացքում ինչ-որ զավեշտալի դեպքեր, որ հիմա կհիշեք եւ կարող եք պատմել։ Զավեշտալի եւ ցավալի, երբ այնտեղ տեսարան կա, որ նարան պիտի թռնի իմ գիրկը, ես նստած եմ նստարանին, նարան ինքնամոռաց թռավ իմ գիրկը եւ նստարանը կոտրվեց ու ես ջախջախվեց ցի գետնին։ Ես անընդհատ նարայի հետ կապի մեջ եմ եւ ամեն անգամ երբ զանգում եմ, ինչ որ ասում եմ, օրինակ մանվել լավ չեմ չանես դուք։ Կներես, որ բանամ, ես վերջինը երեկել ասեմ։ Ասա, դե զանգում եմ, որ տեխնիկական հարցեր քննարկեն։ Լավ չեմ, գլուխս ջարդել եմ, արունը գնում, մաման եկել է սառույցը։ Մի խոսքով այդպիսի բաներ շատ են։ Այո, մենք վախեր ունենք, որ միջև պրեմիերը ամեն ինչ լավ լինի, մենք կարողանանք պրեմիերան դրանք։ Այո, հա։ Նարա, խնդրում եմ, հերիքա, վերջ։ Դուրս չգաս։ Այլևս, հա, ոչ մի խնդիրներ չառաջացնենք, որ բայց դա ամենահետաքրքիր process-ն է, երբ դե ցավում է, ամեն ինչ հետաքրքիր դնում ես հիշողությամբ, անցնում ես այդ ամեն ինչի վրայով, հաճելի է լինում հիշելը եւ ամեն դեպքում ուրախ տրամադրություն է ապարգևում։ Պաստորեն, եթե նման տենդենս լինի, որ բացօթյա տարածքներում, օրինակ ասենք ձեր ասած հրաշալի տարածքում, երբ որ արդեն դուք ձեր թատրոնը կունենաք եւ այդտեղ գեղեցիկ այգի կա, այս ներկայացումը կարա բացօթյա լինի։ Կարող է։ Միանշանակ։ Այս ներկայացումի սկզբանը այնպես էր պատրաստվում, որ մենք պրոբլեմ չունենանք տարածքային եւ յուրաքանչյուր տեղ ինքը երկու ճամբրուկի մեջ տեղավորվող ներկայացում է, այսինքն ճամբրուկները վերցրեցինք ու գնացինք։ Իրականում բացօթյա ներկայացումները եւ Եվրոպայում եւ ամբողջ աշխարհում իրանք բավականին զարգացած են, բավականին ընդունված են, գոնե թե ես Ֆրանսիայի մասին գիտեմ, որ ֆրանսիական քաղաքներում շատ են բացօթյա ներկայացումներ բեմադրվում եւ արտիստները խաղում են։ Մեր ժողովուրդը պատրաստ է բացօթյա ներկայացում վայելելու։ Այո, այդ սովորությունը եկավ COVID-ից,
Լից հավալի բանից եկավ եւ մարդիկ սովորեցին դրան եւ մենք վերջերս ունեցանք Զվարթնոց տաճարում մի հրաշալի ներկայացում, շատ գեղեցիկ խաղը, շատ հետաքրքիր անցավ, մի 300-400 հոգի հանդիսատես կար ու շատ լուրջ նայում էին եւ վայելում էին եւ ներկայացումը եւ այդ տաճարի գեղեցկությունը եւ երրորդ պլանում մեր Արարատը, այո, ու այդ բնական այդ լույսի պերիխոդը շատ հետաքրքիր էր, որ բնականից անցանք արդեն մեր լույսերի, հետո մտնեց եւ շատ ֆանտաստիկ բաներ ու կարծում եմ այդ պետք է կրկնել եւ յուրաքանչյուր տաճարում կամ ինչ որ տեղում խաղալ ներկայացումները, հանրահռչակելով եւ այդ տաճարները եւ ներկայացումները եւ թատրոնը։ Այո, Զվարթնոց տաճարի տարածքը ֆանտաստիկ է, այո, այնտեղ հրաշալի է։ Ինձ հետաքրքիր է, հարցը։ Այդտեղ էլի խնդիր եղավ, քամի եղավ եւ դե այնտեղ քամին ապացուց։ Այդ քամին միայն Նաիրային խանգարեց։ Ոնց հասկացա, ամենաշատը Նաիրան է տուժում ձեզ մոտ։ Քամիները Նաիրայի շուրջը։ Ինձ հետաքրքիր է, բացօթյա ներկայացումների մասին խոսեցինք, բայց ինձ ավելի շատ հետաքրքրում է, արդյոք հյուրախաղեր ունենում է Մնջախաղի թատրոնը և արդյոք սպասվում է մարզերում պրեմիերա, ինչպես եւ այստեղ։ Շատ շնորհակալ եմ այդ հարցի համար, որովհետեւ քիչ էր մնում օրանային ամսի 22-ին Գյումրու մտորումների թատրոնում խաղալու ենք Նաիրա Եդիկարյանի հեղինակած ներկայացումը, Դեպի ներս ներկայացումը, որը որ խաղացվել է։ Դա հայտի ներկայացումն է։ Այո, հայտնի տարբեր երկրներում, բացօթյա փակ տարածքներում խաղացված ներկայացումը, որը որ ես շատ եմ սիրում, շատ։ Ինձ մի հարց է հետաքրքիր, միշտ ես ձեր ներկայացումները որ նայում, ինձ հետաքրքիր է դերասանի համար, ինչ որ մի պահի եղել է, ասենք բեմում ես տարիներ ընթացում, որ ցենց պարտքում լինի ու մի կարողանա զսպել, ինչ որ մի հատ այդպես արտահայտություն անի։ Երբևէ։ Երբևէ։ Չէ, ցանկություն չի առաջանում։ Այսինքն խոսքի ցանկություն չի լինում, իսկ ինձ ավելի շատ հետաքրքրեց եղել է դեպք, երբ ծիծաղ է գան, չկարողանա զսպել։ Ծիծաղ, ծիծաղ ոչ կարա չլինի, հա։ Լինում է ինչ որ սիտուացիա, որ պարտներդ ինչ որ մի գուցե եւ ինչ որ սխալվեց, ընկավ կամ չգիտեմ, ինչ որ տես տեխնիկական մի բան, մի անգամ ես խաղում էի ներկայացման մեջ, վերևից ձերքի սափիչապ մի կենթանի էր էսպես իջնում, հա, ու իհարկե դա ինձ չշեղեց, ես խաղարկեցի, բայց խաղանկերներիցս մեկի ծիծաղն եկավ էլի, այսինքն իսկ իմպրովիզներ լինում են, շատ շատ են լինում։ Հաստորեն ուրախ խաղում նույնպես իմպրովիզները, ցանկացած ներկայացման ժամանակ իմպրովիզներ կլինեն, բայց ես միշտ այդ ներկայացումը, որ նայում եմ, ինչ որ մի պահի, ասենք այն ամենաէմոցիոնալ ֆոնի ժամանակ, ես միշտ ասում եմ, ես կխոսայի, մի բան կասեի, ինչ որ գորը, ինչ որ, հա, էմոցիոնալ ֆոնը հետաքրքիր է ու դա իրականում ձեր շնորհքն է, որ ինձ հասցնում է այն էմոցիոնալ վիճակի, որ ես մտածում եմ, որ ես մի բան կասեի, այսինքն միշտ էսիկա։ Դե հուզական պատկումներ տեղի ունենում առանց խոսքի։ Ուհ։ Եվ այդ էլ է աշխատում հավասարակշռությունը, այսինքն բալանսը, որ դու ես եկան բալանսել, այո, այնպես որ ամեն ինչ պատտվում է հավասարակշռության շուրջ։ Ժորժ ջան, մենք ձեզ հաջող պրեմիերա ենք մաղթում, հաջորդ առաջնախաղ ենք մաղթում։ Եվս մեկ անգամ շնորհակալ ենք, որ եկաք մեզ մոտ հյուր եւ հիշեցնենք մեր հեռուստադիտողին, որ սեպտեմբերի 21-ին Մնջախաղի պետական թատրոնում կկայանա պրեմիերա, այնպես որ բաց չթողնեք հետաքրքիր ներկայացումը, որպեսզի ստանաք հետաքրքիր եւ դրական լիցքեր եւ էմոցիաներ։ 21-ին ով չհասցնի, 28-ին էլ ենք խաղալու այս ներկայացումը, այնպես որ համեցեք։ Հուսով ենք Մամել ջան, մենք հրավիրված ենք, հրավիրտոմսերի հարցերը կլուծվի, որ տեսնենք ինչ հետաքրքիր ներկայացում եք բեմադրել։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք, շնորհակալ ենք ձեզ հաջող ընթացք։